Tirelli gioco Wurt. Gocciù in Bolorin. Gioco Wurtjan. Porcem Ararkai Kanasem, Heto Verchum Kasem, Mamare Masum. Hayastana Metunna. Artsakha Etan Bakna. Es Apashnornera. Այդ բակի մի մասը հերիք չի տվել են, հիմա ուզում են ամբողջ բակը հանձնեն թշնամուն, որ գա մեր դուրը ծեցի, մեր դուրը դաշ Սյունիքնա, դուրը Տավուշնա, դուրը Գեղարքունիքնա, հիմա խոսքը զուղում եմ, այդ տան երկրորդ հարկում ննջասենյակում քնած մեր համակարգացուն, արա զարթնի, նոն արդեն զարթնելա չեք տենում, Զատնի տասոր հետո ամոթից չես կարանելու քո երեխեքի աչկերին նայես, որտև անցնելու ապրծնելու ավտու անբաժան մաս չես կարադարդաս, սրանք պտի ռոպե առաջ վրնդեն, Նիկոլ հերացի, սրանք չեն կարում իրանց վախերը կարավարեն, ուր մնաց երկիր կարավարեն, Հենան ես չեն կարում, եսօր էտ աղջկան տվեր կցել են ավտոյի տակ չեն եք կանգնե, առաջ ոգնություն չեն ծուստվե, առա ով եք դուք, ժողովուրդ, մենք պտի հստակ տարանջատենք մեր հարաբերությունները ադերբեջանցիների հետ և թուրքերի հետ, որ հետո սրանց էշի տեղ չդնելով, չբերեն ասեն չերես ադերբեջան մեզ նախապայմաններ առաջ չբերեն, ուզում են բացեն, թո բացեն սամանը, իրանք են պագե, ով մենք չենք պագե, սիրելի ժողովուրդ, ես պայքարը պտի տանենք և հասցնենք իրա տրամաբանական ավարտին, այդ ավարտը միակնա, Նիկոլ գնա մեր կյանքից հեռացի, Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, Նիկոլ հերացի, Եսա հուշում են դա պարզավոր պտի պատասխանդամ, բոլոր են գորում,